Saiatnumat 10-12 շենքերի բակերում այսօր վաղ առավոտից կրկին իրարանցում էր։ Շինարարությունը, որ նրանք համարում են ապօրինի, վերսկսվել է։ Քաղաքապետարանը ոնց է թողի, որ ճանապարհը վերցնեն, գրավեն, էլի չգիտեն։ Եթե սովորական բնակիչ չներ, իր միլիոններով կտուգանին։ Բնակիչներից Տիկին Պետրոսյանը հայտնեց, որ առավոտյան ինքը նույնիսկ պարկել է գետնին շինարարությունը դադարեցնելու պահանջով։ Մենք ոչ մի բան չկարողացանք, միլիցիան կակնավ, ժողովրդին մի կողմրեցին ու սամանը դրեցին։ Շինարարությունը իրականացնում են Larco Group սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը քաղաքապետարանի թույլտվությամբ։ Բնակիչների խոսքերով բացի կաց Սայատան 73 քառակուսի մետր տարածքից ընկերությանն է հատկացվել ևս 207 քառակուսի մետր տարածք փողոցի և երեխաների խաղահրապարակի հաշվին։ Ուզում ենք իմանանք այդ քաղաքապետարանում ինչպես են չափագրում արել։ Սայատնովա 10-12 հասցեներում նոր բազմաֆունկցիոնալ շենք կառուցվելու դեպքում դեպի բակ մուտքը ամբողջովին կփակվի։ Իրանց մոտ մեծ մեքենաներ չէ պետք աշխատել, որտեղ են կանգնացնելու այդ մեքենաները։ Այսինքն այդ մի տարի ես իմ տուն չեմ գալու։ Մարդկանց շենքերի լուսավորությունները փակում են։ Խնդիրը լուծելու համար բնակիչներն այլևս մտադիր չեն սպասել քաղաքապետարանի պատասխաններին, նրանք կդիմեն դատարան։ Նոր դպաստաթղթերը վեկալեցի ուսումնասիրելու, ես առանց ուսումնասիրելու հստակ կարամ ասեմ, որ այստեղ հեսա տենում եք իրավիճակը, ինքներդ ինչա կատարվում։ Մինչ բնակիչներն այսօր իրենց հերթական բողոքի ակցիան էին իրականացնում, կառուցապատողը ցուցանակ փակցրեց, որը հուշում է տարածքում բազմաֆունկցիոնալ շենք կառուցելու մասին։ Բնակիչների զայրույթն էլ ավելի բորբոքվեց։